ոչ ոք չի կարող փոխել Քամու արագությունը, բայց եթե լողանք ալիքներին հակառակ, գնանք առաջ ընկնելով կանգնենք ու չկոտրվենք, անպայման կհասնենք մեր նպատակին։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում Խոստովանություն հեռուստանախագիծն է։ Այսօր այս գեղեցիկ տաղավարում ես կհյուրընկալեմ սիրված տաղանդավոր երգիչ Գևորգ Մարտիրոսյանին։ Գևորգ, համեցիր։ Բարով ես եկել մեր տաղավար, շատ ուրախ եմ, որ այսօր դու ես իմ հյուրը, խնդրում եմ զբաղեցրու քո տեղը և մենք սկսենք մեր զրույցը։ Ես ուզում եմ քեզ ևս հիշեցնել մեր գաղտնի ծրարի մասին, որտեղ կա նամակ և այս նամակը քեզ է ուղված, իսկ թե ով է գրել նամակը, պարզ կդառնա միմիայն մեր նկարահանման ավարտին։ Ի տարբերություն նախորդ եթերների, այսօր ծրարները երկուսն են։ Այստեղ էլ կա անակնկալ, սրա մասին ընթացքում, իսկ այս ծրարի մասին նախագծի ավարտին։ Որտեղ ծնվեց Գևորգ Մարտիրոսյանը։ Քաղաք Հրազդանում։ Ովքեր են քո ծնողները։ Հայրս սպորտսմեն է, մայրս ժողովարդ, ֆրանսերենի մասնագետ է եղել։ Տենց։ Քանի տարեկանից տեղափոխվեցիր Երևան և ոնց եղավ այդ որոշումը, ինչու որոշեցիր տեղափոխվել Երևան, այլ ոչ թե մնալ Հրազդանում։ Ավելի կարամ հետ գնամ, մի փոքր հիշեմ իմ մանկության տարիներս, որ ջութակ էի նվագում, համ սպորտով էի զբաղվում, համ ջութակ էի նվագում, մի խոսով երաժշտության մեջ էի։ Երաժշտություն սիրել է մամաս ի սկզբանե շատ, ինքն է ուզել, որ երաժշտության մեջ լինեմ։ Հետո այնպես ստացվեց, որ արդեն բանակ, ծառայություն, այդ ընթացքում տենց ցավոք մաման ֆիզիկապես հեռացավ մեզանից, և տենց ես որոշեցի, որ պետք ես իրա երազանքը իրականացնեմ։ Դպրոցն ավարտեցիր ու հետո մեկնեցիր ծառայության։ Այո, մեկնեցի ծառայության, այնուհետև ծառայությունից հետո ես իմացա Երկի պետական թատրոնի մասին շատ միամիտ, ու տենց միշտ այդ ոնց որ մի ներքին ձայն, նույն այդ մամայի երազանքը, որ պիտի լինեմ երաժշտության մեջ, կապ չունի երգեմ, թե չերգեմ, կապ չունի, ուղղակի երաժշտության մեջ լինեմ։ Ու տենց ես շատ միամիտ հայտնվեցի Երկի թատրոնում։ Հիշում ես առաջին օրը, երբ դու քայլ դրեցիր և մտար Երկի պետական թատրոն, ով քեզ ընդունեց այնտեղ։ Ես հիշում եմ քնության օրը, երբ որ պետքա քնության, ընդունելության քնություններ էր գնում, տենց գնացի, տենց ընդեպ ուղղակի երգում էինք, Գրիգորիչներ լսում մեզ, մի քանի հոգով կոնկրետ չեմ հիշում ու մեդ, բայց Գրիգորիչներ իր կաբինետում հենց մտնում, տենց մեկ-մեկ երգում դուս էին գալի, տենց երգեցի մի երկու տող, հիշում եմ, ասես որտեղից ես, Հրազդանից, բան, ես կոմենքոմ, գյուղ կա, հասի տատի պապի կա, ասի հա կա, ու տենց անասուն ունեք, բան, ասես հարցեր էր տալի Գրիգորիչը։ Մի խոսքով, հետո ասում էր, իսկ որ ընդունվես կարաս վարձը տաս, բանցեր, տենց հումորներ էր անում, բայց իրականում այդ տարիներին դաժե ես անգամ ասեմ, որ ամիսը $20 էր ոնց, որ մուծումը այդ թվերին Երկի թատրոնի քոլեջում, այդ $20 էլ էր անգամ դառնում խնդիր ամսվա վերջում։ $20-ը դա հսկայական արժեք էր։ Բայց փառք Աստծո, այն որ Աստված ոնց որ ուղղորդեր, չգիտեմ, տենց հետո իմ ճանապարհին լավ մարդկանց հանդիպեց, ոնց որ վերևից տենց մետ ուշ կար, որ ոնց որ մաման օրինակ վերևից տենց ինձ ուղղորդեր, սենց ասեմ։ Ու սկսվեց Գևորգ Մարտիրոսյանի երաժշտական կարիերան, ճանապարհը, շատ անկումներ, վերելքներ, դժվար չի Գևորգ։ Շատ, շատ դժվար այդ ամեն ինչը, ես ասեմ, ի սկզբանե օրինակ Երկի թատրոն ընդունվելցինք, արդեն հետո ընդ է կանաչ գոտի պրոյեկտ եղավ, ես այդ վաղ քոլեջում էի սովորում, կարողաց կանաչ գոտի մտնեմ, որտեղ քոլեջի ուսանող էի, տենց օրենքներ կար, բայց ես այդ ամեն այդ սաղ ընթացքում ես միշտ ընդեղ եմ եղել, հետո ընծամրցույթ փառատոնները սկսվեց, հետո տենց
Հայաստանի ձայնը, եթե չեմ սխալվում, մասնակցել է։ Դա էլի արդեն ավել, արդեն շատ ավելի ուշ, ես ավել շատ վաղուց էի երգում, այն ժամանակ որ երգում էի, այնպես երգի թատրոնում պարապում էինք, նույն իմ հարգարժանի շատակ էլի Սուսանա Գերասիմյանի մոտ էի պարապում, ինքը ինձ անվճար են, որ առանց ոչ մի բանի ինքը անհատական պարապում էր իմ հետ, անգամ խոսում էր վոկալիստների հետ, որ ես գնամ վոկալի առանձնական պարապմունքներ ունեմ, որ շատ թանկ հաճույք էր այդ ժամանակ իմ համար։ Նու այդ ամեն ինչը այնպես ոնց որ տենց պլան հերթականությամբ գնում էր անկախ ինձանից, այն որ նույն Հովհաննես Նազարյանի մոտ պարապեցի վոկալ, նույն հետո Հովհաննեսը լքեց Հայաստանը, գնացի Մառանի մոտ, այն որ բոլորից շատ շնորհակալ եմ, որտեվ իրանք շատ կարևոր դեր են խաղացել իմ կյանքում, իմ երկարվեստի հետ կապված, սկսած հենց Գրիգորիչից։ Կա մի խորհուրդ, որ Արթուր Գրիգորիչը այդ խորհուրդը քեզ տվեց, ու դու միշտ ականջներիդ մեջ է այդ խոսքերը, ու անընդհատ պարբերաբար հիշում ես նրա խոսքերը։ Ասում էր շատ վատ, ինձ տենց հաճախակի է այդ ֆրազան ասել, ասել է քո համար շատ դժվար ալնելու, շատ սխալ մասնագիտություն ես ընտրել, ինձ էր ասում միշտ Գրիգորիչը, ու չէ, չէի հասկանում, որ խի, ասում է, որտև դու նվիրվող մարդ ես, էլի ասում է, հետո ես տարիներ հետո նոր հասկացա այդ մարդին ինչ էր ասում ինձ, ես այդ պահ չէի հասկանում, խեմ սխալ մասնակցություն, կարող վատ եմ երգում, կարող բայց չէ, բաբշե խնդիրը դրանում չէր էլի, որ ասում է, այդ երկարվեստի մեջ պետք է մի քիչ, չգիտեմ, ուրիշ ձև լինես, որ կարողանաս ինչ որ հեշտ ինչ որ բանի հասնես, կոպիտ ասած մաքուր մարդու համար շատ դժվար է, ինքը էդի նկատի ուներ, ես հետո տարիներ հետո հասկացա ինչ ասում ինքը ինձ, բայց կարևորը հասկացա, ու կարևորն այն է, որ դու որպես մարդ չփոխեցիր քո տեսակը, Գևորգու, բոլորը ովքեր քեզ սիրել են, շարունակում են սիրել, ու բոլորը գիտեն, որ Գևորգ Մարտիրոսյանը կապ չունի, թե այսօր ինչքան առաջ գնաց է ուրախ։ Ես կարծում եմ ցանկացած ասպարեզում կապ չունի ոլորտը, կապ չունի մասնագիտություն, կապ չունի քո հաջողությունները, եթե կորցրիր մարդ տեսակը, դա ամեն ինչը զրոյ է իմ համար։ Պետք է միշտ առաջ գնալ, բայց չմոռանալ, որց ես եկել, որտեղից ես դուրս եկել, ոնց ես գնաց, կյանքում չպետք է մոռանաս այդ քո ճանապարհը, կյանքում չպետք է մոռանաս այն մարդկանց, ովքեր մի փոքր թեկուս մի բան արել են քո համար, պետք է շնորհակալ լինես միշտ։ Այո։ Գևորգ, հետո գնում ես առաջ ու մի գեղեցիկ օր հանդիպում ես քո կնոջը, քո ապագա կնոջը, ո՞նց եղավ այդ հանդիպումը։ Ես ասեմ, չէ, այդ ժամանակ, որ երկի թատրոնում էի ընդունվել, սովորում էի, ուսանողներ էինք մենք։ Նայել էր այնտեղ սովորում։ Չէ, ինքը սովորում է մանկավարժականում էր սովորում, մենք ոնց որ տենց ստացվեց, որ նույն այն վաղ ուսանողական ավտոբուսներ կար, տենց գնում գալիս էին առաբոտ, ապտես տանում բերում էին էլի ուսանողներին։ Ավտոբուսի մեջ էլ եղե մեր ծանոթությունը, զուտ ու տեցա սկսել, ես այն ժամանակ հայտնի չեմ եղել, երկիշ չեմ, տենց երկում էի, զբաղվում էի, բայց կարիերա չեմ ունեցել, այտենց ոչի բան չեմ ունեցել առած այս ասպարեզում, մենք այդ ժամանակվանից ենք ծանոթացել։ Ո՞նց հասկացար, որ նա է ու վերջ։ Ո՞նց եղավ այդ կայծը, այդ պահը, ո՞նց ընկալեցի։ Դա չես կարա այտենց կոնկրետ բացատրես, այդ այտենց ուղղակի խոսքերով չես կարա ասես, այդ ուղղակի այդ պահին դու այտենց զգում ես ու վսյա, ու փառքաց։ Եղավ հայկական ավանդական հարսանյակ։ Չէ, մենք չենք ամուսնացել տենց, մերը տենց ավելի շատ հարսանիկ բան տես չենք արել, ոչ հնարավորություն կար այդ ժամանակ տենց անկեղծ, եթե ասեմ հարսանը ես կուզեի, որ լիներ, բայց չկար այդ հնարավորությունը, բայց այդ ամեն ինչը մեզ չխանգարեց, որպեսզի մենք իրար հետ ապրենք, ու այն որ հենց առաջի օրից, երկրորդ օրից, լավ ասենք ասեմ, հրազդանից խոսքի դուրս ենք եկել, եկեք էստե վարձով ենք ապրել։ Հենց ամենասկզբից։ Քանի տարի մոտավորապես վարձով ապրեցիք։ Մի 7-8 տարի մոտավորապես ապրեցինք տարբեր տեղ շրջաններում Երևան քաղաքի, այնուհետև ես
Ոնց որ տենց նստածվեց, որ տուն վերցրեցի բանկով ու տենց պարկասցու, հիմա տենց տուն եմ։ Բրավո։ Ու գիտես ինչն է հաճելի, որ իրական սիրո հիմքով ստեղծված ընտանիքը տվեց իր սիրո պտուղները, ու դու այսօր ունես գեղեցկուի դուստր ու ունես որդի։ Դուստրը դա չէ ավակը։ Այո։ Քանի տարվա ամուսիններ եք դուք, քանի տարի է, որ կա ձեր ընտանիքը։ 17 տարուց ավել արդեն։ Բրավո։ Բայց մենք մինչև մեր իրար համատեղ իրար հետ ապրելը, մենք մի 3 տարի էլ շփվել ենք դրանից առաջ։ Գևորգ, շնորհակալ եմ։ Ինքը ասացում մի 20 տարվա պատմություն։ 20 տարվա պատմություն ունի ձեր իրական սերը, որը տվել է իր սիրո պտուղները, եւ ասեմ ավելին, որ այսօր մեր զրույցին կմիանա նաեւ քո խելացի գեղեցկուի դուստրը, ու կարծում եմ, որ նա եւս կընդհարացնի ու ամբողջական կդարձնի մեր այս գեղեցիկ զրույցը։ Սելի հեռուստադիտող, քիչ հետո կվերադառնանք տաղավար, որովհետև մեր զրույցին կմիանա նաև Գևորգ Մարտիրոսյանի դուստրը, Լարիսա Մարտիրոսյանը, և մենք կշարունակենք մեր գեղեցիկ զրույցը։ Սելի հեռուստադիտող, վերադարձանք և շարունակում ենք մեր զրույցը, ինչպես քիչ առաջ նշեցի, այս պահին նաև մեր զրույցին կմիանա Գևորգ Մարտիրոսյանի գեղեցկուի դուստրը, Լարիսա Մարտիրոսյանը։ Լարիսա ջան, համեցիր։ Բարով ես եկել մեր տաղավար, ես ինչ սիրուն ես դու, խնդրում եմ զբաղեցրու քո տեղը, ոնց ես Լարիսա ջան։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ, ես գիտեմ, որ դու շատ խելացի աղջիկ ես ու դա հպարտանալու մեծ առիթ է տալիս և քո ծնողներին, և քեզ ճանաչող յուրաքանչյուրին, ինձ կասես դու ավելի շատ Պապայի հետ ես կապված, թե մամայի։ Գիտեք, սենց կպատասխանեմ այս հարցին, ես երկուս հետ էլ կապված եմ, որովհետև երկուսը շատ հիշողություններ ունեմ ու շատ լավ հիշողություններ։ Ես չեմ կարա տենց ընտրեմ ինչ-որ մեկին, որ ասենք փոքր ժամանակ ասում են ընտրի մամա, թե պապա, ես չեմ կարող ուղղակի։ Իսկ ավելի շատ ում հետ ես խորհրդակցում, հայրիկի թե մայրիկի։ Երկուսի հետ հավասար, գիտեք, ես իրենք իմ ամենալավ ընկերներն են, սենց ասեմ։ Այ հայրիկը հիմնականում օրվա մեծ մասը տանից բացակայում եմ, որ աշխատանքի բերումով, այո, շուտ ես կարոտում։ Հա։ Իսկ ունես դու կարոտն արտահայտելու ինչ-որ ձև, օրինակ նամակ ես գրում, որ պապի, ես քեզ կարոտել եմ, կամ զանգում ես պապ ջան, կարոտել եմ։ Դե քեզ նախընտրում եմ, երբ որ ինքը գա, ես իրեն ոնց որ բնականից այդ ամեն ինչն ասեմ, քան թե ինչ-որ SMS-ներով կամ զանգով։ Ամեն շատ ենց եմ նախընտրում։ Իսկ հաճախ ես ներողություն խնդրում ծնողներից, թե չի լինում այդպիսի բան, որտեղ դու երբեք սխալ բան չես։ Գիտեք, այս հարցին երևի պապան պատասխանի, որովհետև ես չեմ կարողացել։ Ես չեմ, հաճախը ներողություն խնդրում։ Չէ, տենց բան չկա, չեմ նկատել, որ ինչ-որ բան լինի, որ ինքը ասի ներողություն կամ որ փառքաստու, ինքը ամեն ինչ շատ լավ հասկանում է, ու կյանքում եմ, որ ես վստահ եմ, որ ուսկի ավել բան թույլ չի տա իրան, որ նաթե դրա կարիքը լինի։ Բրավո։ Ես գիտեմ, որ այսօր բոլորս էլ ինտերնետի դարում ենք ապրում և տարբեր սոցկայքեր կան և այլն, բայց ես տեղեկացված եմ, որ քեզ համար նախընտրելի է գրականությունը, կարդալը, հենց այդտեղից ավելի տեղեկություն ստանալը։ Ոնց սկսվեց քո սերը դեպի գրականությունը, գրքերը, կարդալը։ Երևի այդ սերի մեջ եղել է, որովհետև տատիկս հենց շատ մեծ սիրով սիրել այդ գրականությունը ու շատ գրքեր ա ունեցել։ Գրքերով եկել։ Այո։ Այո։ Ես երբ որ տեսա գյուղում հենց այդ գրքերը, միանգամից ասեցի, բայց ինչի՞ ես չկարդամ ու սկսեցի կարդալը, դա ինձ հետաքրքրեց։ Ու հիմա մեծ հաճույքով ես կարդում եմ ամեն օր, որովհետև ես տեսնում եմ դրա մեջ կյանքը։ Հենց այդ, չգիտեմ, կարող է որոշների համար դա ուղղակի թղթի կտորա, մագաղաթ, բայց իմ համար դա երևի կյանք է ու հենց մեծ նշանակություն ունի։ Իսկ կասես վերջին կարդացած և քեզ ամենաշատ դուր եկած գիրքը ո՞րն է։ Երևի Ռեմարկ 3 ընկերը, վերջինը դա եմ կարդացել։ Ինչի է դուր եկել, որովհետև իր մեջ կար ամեն ինչ, ինչ որ բնորոշ չի մեր դարին երևի, սենց ասեմ, իրական ընկերություն, իրական սեր, այդ իրական զգացմունքները, որոնք որ հիմա մի քիչ fake են դարձել, սենց ասեմ։
Nai, ես քեզ մի այսպեսի բան եմ առաջարկում, քանի որ մենք էլ ունենք փոքր գրադարան, նկարահանման ավարտին քո ընտրությամբ որ գիրքը կնախընտրես, դա մենք քեզ սիրով կնվիրենք ու դա քեզ էլ կտանես։ Հավատացեք, իմ համար գիրքը ամենալավ նվերն է ուղղակի ես։ Մենք կադրից դուրս էլ ունենք հայկական գրադարան, այնտեղից էլ անպայման ընտրություն կան։ Ինքը բանը կյանքում չի եղել, որ տենց մի բան գա, ասի օրինակ papa կամ mama կլինի, ես ինչ բան ինձ առնեք, բացի գրքից։ Գևորգ, ես եթե չեմ սխալվում, վերջերս եղավ, չէ՞, այնպես բան, ինչ որ ուրիշ բան պետք է իր համար առնել։ Հա, մաման փողա տվել իրան, ասել է, եթե շոր կառնես, այնպես գնացել է, այնպես չի առել, այնպես չգիտեմ ինչ էր արել, հետո զանգել է, ասել է, ես իմ գրադարան ես ուրես, ասել է, բավ կլի շորջ հետ ավարնեմ գիրք առնեմ ինձ։ Հիացած եմ, իրոք հիացած եմ։ Պապայի տված խորհրդներից ամենակարևորը, որ իրական ու մաքուր եղի, եղիր ինքը դու։ Ինչի ուրիշ մարդ ձևանալ, ուրիշին նախանձել։ Ընդամենը։ Ոնց կաս տենց եղի, հա։ Թող քեզ տենց ընդունեն, թող քեզ տենց սիրեն։ Պետքի ոչ մեկի, ոչ մեկի համար ոչ ապացուցելա, ոչ մեկի մի բան, ոչ էլ ինչ որ մեկի համար փոխվելա պետք։ Ես կյանք։ Նախընտրելի երկը ո՞րն է, Գևորգի երկացանկից։ Մաման։ Շատ եմ սիրում այդ երկը։ Ես էլ։ Ես էլ։ Գևորգ, այնքան հոգի կա այդ երգի մեջ։ Եղբորդ հետ ո՞նց են հարաբերությունները։ Շատ լավ։ Ինքը Լուիսն է։ Քանի տարվա տարբերությունը։ 5 տարվա տարբերություն։ Չեք վիճում։ Դե վեճերը կենցաղային հարցերը իհարկե ուղղակի անխուսափելի են, բայց ինչքան էլ վիճեմ, հիշում եմ, որ դա իմ եղբայրն է։ Իսկ ով ավելի շուտ զիջում, դու թե եղբայրդ։ Չնայած որ նա փոքր է քեզանից։ Երևի ես։ Չէ, դե դու բնականաբար դու, որտեղ դու ավելի շատ ես հասկանում, դու մեծ ես, ինքը փոքր է, կարա մի բան չհասկանա, միանշանակ քո զիջելը ստի ավելի շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Իրոք, որ անվերջ կարելի է քեզ հետ զրուցել, որովհետև շատ խելացի ես, ուշադրացել եք քեզ հետ զրույցը, բայց մենք պիտի զրույցը շարունակենք արդեն հայրիկիդ հետ։ Հիմա ես քեզ ուզում ճանապարհեմ, բայց պիտի քեզ մի հատ գրքեմ, նոր ճանապարհեմ։ Շատ շնորհակալ եմ, համեցիր։ Գևորգ, այստեղ կա նկար, որը դու չունես, բայց մենք ունենք այդ նկարը։ Եթերից հետո անպայման այն կարող ես քեզ էլ տուն տանել ու այս նկարները քեզ մոտ շատ հիշողություններ կառաջացնեն։ Հիմա առաջին նկարն եմ հանում, ծանոթ է այս երիտասարդը։ Քան տարեկան ես այստեղ, Գևորգ։ Եթե չեմ սխալվում, 3։ 3 տարեկան։ Սա փոխանցում եմ քեզ։ Ձեր ընտանեկան արխիվից է, բայց ոչ քո տան արխիվից, հետո վերջում կասեմ ով է այս նկարները մեզ փոխանցել։ Ու հաջորդ նկարը, որ այստեղ է, կային երջանիկ տարիներ, երբ ձեր ընտանիքը ամբողջական էր, դու, հայրդ, մայրդ, քույրդ։ Ու եղբայրդ։ Ու եղբայրդ։ Հիմա այստեղ խնդրում եմ մեկնաբանես, ովքեր են այս նկարը, հայրդ, մայրդ։ Մաման, աղբերս ա ու ես։ Քույրը չկա այս նկարում։ Չէ, ծնված չի քույրը այստեղ։ Ամենափոքր քույրն է ձեր ընտանիքում։ 5 տարի փոքր է ինձանից։ Այս նկարը դու չունես, Գևորգ։ Չէ, ունես, չունես։ Որտեղ մեզ ասացին, որ այդ նկարը միայն, ով որ մեզ նկարն ուղարկել է, նրա մոտ է բնօրինակը, եւ հիմա կրկնօրինակը արդեն քեզ մոտ է։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Գևորգ, ես գիտեմ, որ դու շատ ծանր ես տարել մայրիկիդ կորուստը եւ ինչ փոխվեց քո կյանքում մամայից հետո։ Չփոխվեց։ Դե նախ որ փոխվեց այն, որ փորձեցի գնամ այդ երազանքի հետեւից, պետք է շատ մեծ ուժ տվեց ինձ։ Ավելի հստակ ու որ որոշեմ ես ուրեմ գնում, այդ շատ մեծ ուժ տվեց ինձ իսկապես, որ երաշտությունը ես քեզ ասեմ, որ փոխեց իմ կյանքը։ Ես մինչև այդ երաշտության մեջ տենց լիովին չէի բանում, ճիշտ այն ժամանակ ջութակ էի նվագում, մաման տանում էր, բերում էր, բան հիշում եմ, բայց տենց չէի գիտակցում այդ երաշտության ուժը, չէի զգացել։ Հետո ես սկացի այդ ամեն ինչով, փոխեց իմ կյանքը ամեն առումով։ Ու կարթվեցի ես երաշտության մեջ որպես մարդ։ Քանի տարեկան էր, երբ կորցեցիր մայրիկին։
19. Ես ծառայության մեջ եմ եղել ժամանակ։ Ինչն էր պատճառը հայրիկին։ Հիվանդությունն էր, ճարորակրակ էր։ Ու գիտես ինչն է գովելի, որ դու քո խոստմանը մնացիր հավատարիմ ու գնացիր առաջ ու իրականացրեցիր մայրիկի երազանքը, ու կարծում եմ, որ նա երկնքից հպարտանում, հիանում է քեզանով, ու նրա խորհուրդներն ու օրհնությունը քո ամբողջ կյանքի համար։ Ես հուսով եմ, որ հա, չգիտեմ, ինչ-որ չափով արդարացրել եմ իր ուսերը, ասեմ։ Այո, ոնց են հարաբերությունները հայրիկի հետ։ Նորմալ։ Շատ լավ։ Քուրիկ, եղբայր, խնդրում եմ պատմիր նաև նրանց մասին։ Դե քուրս ստեղ չի ամուսնացած, ապրում է Մոսկվայում, ունի բալիկներ, էլի եղբայրս էլ ունի, բալիկները ապրում է Հրազդան քաղաքում, ստեղ են իրանք, ու տենց։ Գևորգ, իսկ Հրազդանի հենց այն տանն ապրում, որտեղ որ դու ծնվել ես։ Չէ, չէ։ Իսկ կա այդ տունը, թե չկա։ Որտեղ որ ես ծնվել եմ, բանա, գյուղում եմ ոնց որ ծնվել, ինչքան հիշում եմ։ Հետո տենց ոնց որ մի տարեկան ենք եղել, արդեն տեղափոխվել են, բնակարան են ստացել, ժամանակ գնացել ենք արդեն բնակարան, կվարտիր ասեմ։ Երկիչ Արսեն Սաֆարյանն էլ է, չէ՞, ծնունդով Հրազդանից։ Ծնունդով, հա, Հրազդանից ավելի։ Թե ծնվել է Արցախում, հետո եկել են Հրազդանում ապրել է։ Իրանք արմատներով արցախցի են, գիտեմ, բայց մեծացել է Հրազդանում, այդ չգիտեմ, բայց որտեղ։ Իսկ մինչև Երևան տեղափոխվել է, երբեմն շփվել է Արսեն այդ Հրազդանում, չէ՞։ Չէ, չեմ ճանաչի իրան, տենց չենք շփվել, բայց ես ասեմ, որ հենց Արսենի երգն եմ երգել, երգի թատրոնում, որ ընդունվել եմ, բայց դու չես գալիս։ Ամենահայտնի, ամենասիրված երգը։ Այդ երգն եմ երգել, եւ մեր լավ ընկերոջ էլի Աստված հոգին լուսավորի Հայկոյի էլի երգն եմ երգել ընդունվելուց, հիշեցի Գրիգորիչի մոտ, որ երգում ենք, հիշում ես։ Երանելի այն գիշերով գիտարը։ Ուշն Հայկոյի երգն է երգում, ու Արսեն Սաֆարյանց, մեր ամեն իմ ավակ լավ ընկերներն են իրանք, իրանցից շատ բան եմ իսկապես սովորել, շատ, իրանք շատ օրինակ են եղել երկարվեստում, թե ոչ երկա, թե մարդ տեսակը, որ շփվել եմ հետո իրանց հետ հետագայում, ընկերացել եմ, իրանք լիքը օրինակ են եղել իմ համար։ Գևորգ, ի՞նչ է քո կարոտի անունը։ Կարոտի անունը, կարոտի անունը սեր է երևի, եթե սեր կա, ուրեմ կարոտ էլ կա, կարծում եմ սերն ու կարոտը դի շատ իրար փոխարինելի բարելա, ու ուզում եմ, որ խոսքի բոլորի կյանքում լինի համ կարոտ, համ սեր, որտև առանց դրա հանրար է ապրել, կարծում եմ անիմաստ է։ Շատ ենք ես թիկունքից հարված են։ Շատ, նրել է։ Ոնց ես դիմակայել է հարվածներին ու դրանից հետո ոնց ես գնացել։ Հիմա էլ են հարվածում, ես չի հիմա չեն հարվածում, բայց դե… Ինչու, ինչ նա մարկանց տիպում։ Ես անկեղծ, ես չեմ ֆիքսվում, ես սենց ասեմ, շուտ ներել վահատկություն ունեմ ու մոռանում եմ ես շուտ հետ վատ բաները, չեմ թողում այդ նեգատիվը գա իմ վրա, շուտ մոռանում եմ, ու դա կարող է այնպես շատ վատ բան մեկը արած լինի իմ հանդեպ, բայց անկեղծ մոռացած լինեմ ու իր հետ մեկը շատ ջերմ շփվեմ, շատ տենալուց էլ շատ ջերմ բարևեմ, հետո ոչինչ բան չի փոխվում։ Հա, հետո կողից կարող է մեկը գա, այնպես էլի ասի, բայց չես հիշում, որ այսպես բան արեց քո հանդեպ, այնոր անկեղծ ասում, հա, այնպես տաստված, որ ես ինձ կարնամ շուտ մորանամ, չեմ ուզում հիշեմ տանց վատ բաները, բայց հակառակը, եթե մեկը մի հատ փոճ ու լավ բան անում, սաղ կյանքս հիշում եմ, սաղ կյանքը շնորհակալ եմ։ Դու կրկնակին կանես նա։ Հա, ու տանց մարդիկ իմ կյանքում եղել են շատ, նույն երկարվեստի հետ կապված, նույն աշխատանքի, որ ես աշխատանքի փնտրում եմ ժամանակ, չկար, որ անգամ է, որ ասենց ասեմ 100 դրամ փող չի նմջե, որ մարշուտնի նստես գնաստում, ոտով ես գնում։ Ես գիտեմ, այնքան սահմանափակ է եղել գրպանիտ գումարը, որ շատ օրեր ես ունեցել, որ անգամ չի բավարարել գումարը, որ կարողանաս ինչ-որ մի բան վերցրել, ծնվել, բայց դու հասել ես քո նպատակին։
Դե հա, եղել է։ Այդ մեծ բան էր, որ հակառակը մարդուն ուժ է տալիս, կարծում եմ, եթե այդ ամեն ինչը չլինի, հեշտ ոչ մի բան չի լինում այս կյանքում։ Ինչը որ հեշտ եղավ, տենց հեշտ էլ կորցնելու ես, կարծում եմ, դրա համար են, որ ես կյանքում չեմ ամաչի ոչ մի տենց բաներից խոսել, որտեղ ամեն ինչ մարդու համար է, այդ ամեն ինչ ինձ ուժ է տվել, այդ ամեն փառք Աստծո էլի, կարևոր առողջ ենք, ինչքան կարանք առողջ լինենք, այդ առողջությունն է շատ թանկ, ու այդ մեր ժամանակը կարողանանք ճիշտ օգտագործենք մեր նպատակների, մեր այն մարդկանց համար, որ սիրում ենք իսկապես։ Հիմա եթե մտովի հետ գնանք, ինչը կփոխեիր կյանքում և որտեղից կսկսեիր։ Մտովի հետ գնալ։ Դե կուզեի, որ հետ գնայի, որտեվ այն մարդկանց, որ կորցել եմ, խոսքի իրանք լինեին զուտ մենակ դրա համար, թե չէ մնացածը ոչ մի բան չեմ փոխի կյանքում։ Ինչ կասեիր նրանց, որ հանդիպեի կյանքում։ Ուղղակի կասեի, որ սիրում եմ իրանց, ու վսյո։ Շատ անկեղծ ազրույցս էլ հեռուստատեսից, ես Գևորգին շատ շնորհակալ եմ խոստովանության անկեղծ խոսքերի մեկնաբանությունների համար։ Գևորգ, հիացած եմ քո տեսակով, քո մարդ տեսակով, շնորհակալ եմ, Գևորգ։ Նոր երգեր ունենք։ Հա, իհարկե, անպայման։ Կարծեմ դու վերջի երգը լսել ես, որը պետք է նոր դուրս գա, ու իմ համար շատ այդպես սիրուն երգ է։ Ասեմ, որ մի 5 րոպեվա մեջ է գրվել այդ երգը, այդպես, ու իմ աղջիկն էլ է շատ լավ, շատ սիրում այդ երգը, այս վերջին։ Ես ուզում եմ քեզ սիրել, այդ երգը կարծում դա աստված շատ շուտով կարողանամ իրագործեմ, իրա վրա ինչ-որ սիրուն բոբուշ տեսալով ակնկարեմ, որտեղ անկեղծ էլի սրտիցս եկած երգ է, որտենց մի անգամից տենց եկել է, տենց ոնց որ վերևից կա, տենց քիչ է լինում էլի, որ տենց մի անգամից ինչ-որ երգ է ծամում, շատ քիչ է լինում, ու այդ երգը իմ համար են ամենաթանգնադառնում, ամենաիրական, ամենաանկեղծը։ Շարունակում ենք մեր զրույցը։ Գևորգ, կան խոսքեր, որ ինչ-որ մեկին պիտի ասեիր, բայց դեռ չես ասել կամ չես հասցրել ասել։ Կարծում չէ, բոլորն էլ այն, որ առիթը լինի, կասեմ երևի։ Կարող է կան, ես այնտես չեմ մտաբերում, բայց չհասված խոսքեր միշտ կան յուրաքանչյուրիս կյանքում, եթե տենց մտածես, միշտ կան չհասված խոսքեր, բայց դա Աստված, որ բոլորն էլ հասցնեն ասել։ Կան, բայց տենց չեմ մտաբերում, բայց հաստատ կան, հիմա որ տենց մի քիչ մտածեմ, շատ կան տենց բաներ, չհասված խոսքեր, բայց խոսքերով չի մենակ էլի այդ ամեն ինչը, դի պետք է զգաս, պետք է ուղղակի, եթե կա ինչ-որ մեկից ներողություն խնդրելու, պետք է խնդրես, պետք ասես այդ կներես բառը, որտեվ դա ուժեղ մարդու բառը, կարծում եմ, կներեսը, որտեվ անսխալ մարդ չկա այս կյանքում, իդեալական ոչ մեկ չկա այս կյանքում, բոլորն ունեն իրանց թերությունը, իրանց առավելությունը, իրանց թերությունը, իրանց կան։ Գևորգ, շուտով նոր տարին է, ինչ կմաղթես քո երկրպագուներին և մեր հայ ժողովրդին նոր տարվա գալստյան օրերի հետ կապված։ Քանի որ այն, որ ոնց ուզում ես անես, չես կարում խուսափես, ես պատերազմական, ես անկայուն, ես մեր կորուսները, մեր զինվորները, ոնց էլ անես, այդ մտքիդ առաջինը միշտ գալի, որ ուղղակի խաղաղ լինենք, ուղղակի էլ կորուս չունենանք, էլ այդ ցավ չունենանք, կարողանանք էս մեր ցավով վերապրենք, ես ուզում եմ խաղաղություն լինի։ Անդրադառնանք Մայրիկ երգին, ով էր գրել այդ գեղեցիկ երգը։ Մայրիկը գրել է, երաժշտությունը Ջորջ Բրենշեկերն է գրել, ինքնագործիքավոր է, իսկ բառերը Արտուր
Artur ազգանունը չեմ հիշում, Artur էլի շատ տաղանդավոր տղա է։ Մի օրում տենց եղել է այդ ամեն ինչը, գնացել եմ, որ առանց երաժշտություն իմանալու առանձման, տենց միած տենց լսել եմ, որ տենց լա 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 ու բարերով միանգամից վերցել եմ ձեռը, սկսել եմ երգել։ Տենց հասացավ այդ երգը, ու դե բնականաբար ես իմ վերապրումները, իմ էմոցիաներն եմ դրա մեջը, ես երգել եմ իմ մամայիս համար, ու կարծում եմ, որ բոլորն էլ կգտնեն իրենց մամաներին այդ երգի մեջ։ Այդ երգը, որ լսում ես, ուզում ես հենց այդ պահին գնաս ու գրկես մայրիկիդ, ու ասես, որ աշխարհի ամենաթանկ էակը հենց նա է, որ նա շատ սիրում ես։ Կամաց-կամաց մոտենում ենք մեր նամակին։ Վայ, վայ, վայ։ Այդ ինչ ծանր հրետանիկա, լը։ Այո, շատ հետաքրքիր նամակ է, որը ուղված է քեզ, ու հիմա ես կփոխանցեմ նամակը քեզ, ձեռագիր չի, որ դու անգամ ձեռագրից չկռահես, թե ով է նա։ Տպագիր է նամակը, ու ամենակարևորը, որ քեզ համար է այս նամակը գրված։ Կխնդրեմ միայն բարձրաձայն կարդալ, ու վերջում հասկանանք, ով է նամակի հեղինակը։ Խնդրեմ։ Բայց ես կարդալ չգիտեմ, ինչքանը որ գիտես, այդքանով կարդա։ Ես բաբշե գիրք չեմ կարդացի, տարբերություն իմ աղջկա։ Չէ, մի հատ կարդացել եմ Սասունցի Դավիթ էպոսը։ Պատրաստ ես նամակն ընթերցելու համար։ Բարձրաձայն։ Հա։ Սկսենք։ Գնացինք։ Գևի, բարև, ո՞նց ես։ Գրում եմ ես նամակս հույս ունենալով, որ շուտ կհասնի քեզ, քան շատ տարիներ առաջ գրածս նամակ, քան շատ տարին գրածս նամակը։ Երբ գտնվում էիր Հայոց բանակում, հիշում եմ ինչքան ծիծաղեցինք, երբ վերջերս գտանք նույն նամակն ու իմացանք, որ քեզ չի էլ հասել ու դու առաջին անգամ ես կարդում։ Ես ձեր ու քո լույսն էի, լույսն էի, իսկ դու իմ ծուխն, քորիքս է գրե։ Կարդա, կարդա։ Հա, սոնան է գրե։ Չի գիտեմ։ Հա, ոնց որ, իսկ դու իմ ծուխն էիք, հա, օքեյ, դե, հա, դե արդեն հասկացա, քորիքս է գրե։ Դե ես ես հենց այդպես եմ հիշում, մեզ այդպես էին անվանում, հա, ճիշտ ասեմ։ Մանկուս մեզ երաժշտության հանդեպ սերն է մտերմացրել, հիշում եմ ամեն երեկո միասին դաշնամուրի վրա նվագում ու երգում էինք, համերգներ էինք կազմակերպում հարևանների և բարեկամների համար, այո, ճիշտ։ Երեկվա նման հիշում եմ, ոնց էիր երգի թատրոնից գալիս ու մեծ… Սար եկա վաշկիստեն։ Նա վասկացա արդեն կարթամա։ Բայց մինչ որ պետի կարթաս։ Իսկ ես ինձ համարելով պրովեսիոնալ ուղություն էի ձեզ տալի։ Այնքն է դաշնակար էր, քորս դաշնամուրը նվագի։ Ամեն անգամ մեծ հաճույքով լսելով վստահ գիտեի, որ սիրված ես լինելու քո տաղանդի շնորհիվ։ Մանկության տարիներից ներ կողքիս եղել, այլ միշտ ու առ այսօր կողքիս ես։ Մի օր ծնող էինք կանչել համալսարանից, շատ բացակայելու պատճառով վերցրեցի քո վրա ծնողի պարտականությունը, եկար ու վերցրեցի հաճիշտը, գնացել եմ որպես ծնող։ Շատ խնդալու էր։ Մի օր ծնող էին կանչել, հայս կարդացի, վերցրեց քո վրա ծնողների պարտականությունը, եկար ու փրկեցիր, Վայսոն ջան, Մեռնեմ ջանից։ Իմ ամուր ժայռն ես ամենահավատարի մարդը ու լուսավոր կետերից մեկը կյանքումս, դու էլ իմ ցավը տանում։ Անսահման շատ սիրում եմ քեզ ու տեսակդ կարոտում, եթե անգամ կողքիս ես։ Համան երկնքից տեսնում և հպարտանում քեզանով, համոզված եմ, հուսամ, սոնս, հուսամ, դեռ շատ հիշելու բաներ ունեմ, բայց այս նամակի շրջանակներում այսքանը հերիք է, սիրով Դմբուզին։ Դմբուզին համամաս այս Դմբուզ ասէ, խոս Դմբուզ, օքեյ։ Գ
Gheorghe, cuire te nama Kerina, Kerina, Sonan, Sonan, Snora Kalenkshat, Mer Nahagazin, Zerk Meknelu, Jef, Ais Bovanda Kain, Namaka, Rusastani, Dașnaționit, Hayastan, Uharkelu Hamar. Stațvec, Koana Kankala. Uzeți Jehporet, U Naiev, Menk Mipokrik, Namaki, Meč, Mik, Kokianki, Mikani, Etap Neriakanatesian. Gheorghe, Kurgena, Celeș, Cenova Kanjovo. Ce e nase, vor du pocrezi în stânga? De te-ai slujit de mcot, când ați celeieli? Ce? De, vedeți, asta se vor de jehpaimne, vedeți. Ce n-ați mâncat venit met jehpaimne, mezanit, băieți, stați cu tot zila voi gorzero, vie să ieli, te Pastor, mai rea că ești dâmbuz asta. Ha, dâmbuz nu mi-e sida. E pe acest poker, am anac ceagă mege, de la bar. Ha, lor, ceagă ușat utoge mege. Sunt calor la bocone de hemege, te smama sunt dâmbuz asta. Gheorghe, șnoracale, mancher zeruiții hamar, stați veți, că hostovanuțiune șat, ancher tu bați. În ce hamar nu oriți că șnoracale? De pe aia lui Banciun, miște la ancher se marge, am ghites. Hens, ai tere. Ies ce-am sirum, Zevan Alen, nici vor ies ce-am. Ies nici cam etem, cam cam mesa, ies ce-ce. E ca ne vor șutov nortarine, tu îl turci norarem na ef, co-uco, gereții cântani chi. Nortarin, toh, Gheorghe Martirosyani, Hostovanutyun, nu Kyanki Patmutyuna. Duk el Hostovanek, miguce vaghn arten ush lini. Gahandipenk hajort shapat.